Abgeli Gordon Kerner, Armenian Despaner, Unshamar, Yar Piazbisi, Zewa Chakov Sultan Merzin Zarayatuno հետ առանձնահատուկ է, ինքը լինելով շատ բարդ խնդիրներ կատարող կառույց, նաև իր առաքելությունն է վերել ինչպես ՆԱՏՕ-ի շրջանակներում հարավության պահպանման, այնպես նաև ՄԱԿ-ի շրջանակներում։ Իհարկե, մեր զինծառայողները դեմս ձեզ ներկայացում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Եվ ինձ համար առանձնահատուկ է այս պահին Աֆղանիստանի տղաներն են կապի մեջ Ուզում եմ ասել, որ դուք Շարունակովն եք իմ գործին, 28 տարի առաջ ես այդպես վայրում ծառայություն եմ իրականացրել, մոտորապես այդ հատվածներում, որտեղ որ դուք ծառայություն եք իրականացնում եւ հաշվի առնելով տարածաշրջանի բարդ իրավիճակը, ստեղծված Աֆղանիստանի շուրջ եւ կոնկրետ Աֆղանիստանում, կարծում եմ ձեր գործունեությունը շատ կարեւոր է։ Եվ Այն փորձը, որ ձեռք եք բերում ծառայության կազմակերպման Աֆղանիստանում, մենք նաև կօգտագործենք մեր բանակի զարգացման շրջանակներում։ Ուզում եմ ձեզ ցանկանալ, որպեսզի դուք ձեր ծառայությունով Միշպատի բերեք Հայաստանի Հանրապետությանը եւ Հանրապետ Զիմուրա Գանդին։ Վստահ եղեք, որ հայրենիքում ձեզնով բարձրանում են, որովհետեւ դուք կոնկրետ զինվորական դեսպաններն եք կամ որպես առաքելություն իրականացնող Աֆղանիստան։ Եվ վերջում իմ հայրենակիցներից, որտեղ մոտավորապես 2 տարի անց ես ծառայել եմ, ձեր ողջուններ աֆղանական ժողովրդին եւ խաղաղություններին։ Շնորհակալ եմ։ Գայանի ջամիաթ հայրիկից կողջունես, այդ բարեբաց։ Հայ, պապա։ Kosovo and Afghanistan, how much the American government, the American people, the U.S. military that you work with appreciate your service and your sacrifice. Ողջույն, ես դեսպան Միլսն եմ, Միացյալ Նահանգների դեսպանը Հայաստանում, եւ ես այստեղ եմ ողջունելու ձեզ Կոսովոյում եւ Աֆղանստանում ծառայող հայ զինծառայողներին եւ նշելու թե ամերիկյան զինծառայողները ինչքան գոհ են եւ ինչքան բարձր են գնահատում ձեր ծառայությունը։ You are serving in two of the most challenging security environments in the world. I don't need to tell you that, but I think it's important to remind the Armenian public and the U.S. public of what you're doing to contribute to world peace, security. Դուք ծառայում եք երկու վայրերում, որտեղ անվտանգության խնդիրները շատ կարևոր են, եւ մենք դա գիտենք, սակայն կարևոր է, որ այդ մասին հիշեցնենք նաեւ հայ եւ ամերիկյան հասարակություններին։ Your service, your work embodies what is the best in the partnership between Armenia and NATO and between Armenia and the UN. Ձեր ծառայությունը մարմնավորում է այն լավագույնը, ինչը կա մեր հարաբերություններում ՆԱՏՕ-ի հետ համատեղ աշխատանքում եւ ՄԱԿ-ի հետ ՄԱԿ-ի ներքո։ I also just want to take a moment to acknowledge the sacrifice and the service of your families and your parents who are here today and who are separated from you while you carry out your duties. Ես ուզում եմ նաև արժանին մատուցել ձեր ընտանիքներին այս զոհողության համար, որին նրանք գնացել են, դուք այժմ ձեր ընտանիքից հեռու եք եւ ձեր ծառայությունն եք այդտեղ կատարում. I had a chance to talk to a few of the family members that are here, and I know how much they miss you guys and how much they think about you, but also how proud they are of what you're doing. Ես առիթ ունեցա խոսել ծնողներից մի քանիսի հետ եւ ինձ համար պարզ դարձավ թե ինչքան շատ են նրանք կարոտել ձեզ, բայց միաժամանակ անչափ հպարտ են ձեզնով. The United States of America, all the members of NATO and the UN, we're also very, very proud of what you're doing and our work together. Միացյալ Նահանգները, ՆԱՏՕ-ի անդամ բոլոր երկրները նույնպես հպարտ են այն աշխատանքով, ինչը մենք միասին իրականացնում ենք. Stay safe, շնորհակալություն. Ձեզ անվտանգ ապահով ծառայություն. Շնորհակալ եմ.